Raymond Barev, Arthur. Բարև ձեզ։ Ողջունում եմ։ Այսօր հունիսի 10-ն է 2024 թվականի։ Մենք հերթական անգամ հանդիպում ենք, այսօր իսկ կտեղադրեմ այս մեր զրույցը։ Ես ուզում եմ, որպեսզի նախ պատմես, թե անցած շաբաթվա ընթացքում ինչ իրադարձություններ են եղել, հետո կանցնենք նաև Երևանից սկսած երթին, հարահավաքին, ես հետևել եմ այստեղից, դու մասնակցել ես ֆիզիկապես այդտեղ, գաղափար ունենք մի քիչ, ես հետո կխոսեմ նաև մի երկու վարկյան կխնդրեմ քեզանից պարզապես ուրեմն այն լրատվամիջոցների և այն հարցերի մասին, որոնց ականատես եղանք, ես ուղղակի ուղիղ եթերով հետևում էի Բագրատ Գալստանյանի և այսպես ասած միջազգային 50 լրատվամիջոցների, որը հետո իջավ 40-ի, որից հետո մնաց ընդամենը 10-ը, դրանց միջազգային լինելու հանգամանքը, ես պարզապես այսօր հավանաբար ավելի հետևողականորեն ու ավելի վճռականորեն բացատրելու եմ մեր ունկնդիրներին, որ ես որպես անհատական անհատ, թեև ապրում եմ Ֆրանսիա, բայց ես միջազգային լրատվամիջոց չեմ ներկայացնում, այսինքն և ինչ է նշանակում միջազգային, ինչ է նշանակում միջազգային փոխհարաբերություններ, ինչ է նշանակում միջազգային գործընկեր, այսինքն դրանք բոլորը ունեն իրավական ինչ-որ արձանագրված ձևեր, որոնցից ոչ մեկը մենք չունենք, բայց ես քեզ պետք է խնդրեմ սկսես անցյալ շաբաթ տեղի ունեցած Ալիևի պահանջների և այլ խնդիրների մասին, որին տեղյակ ես, խնդրեմ։ Նորից ողջույն, անցյալ շաբաթ Ալիևը փաստորեն 2 նոր պահանջ է ներկայացրել Հայաստանին, ինչպես տեսնում ենք այդ խաղաղության պայմանագրի գնալը, Հայաստանի միակողմանի զիջումները շարունակող չեն բերում նրան, որ այդ պահանջները դադարեն։ Ալիևը նախանցած շաբաթ փաստորեն Խոջալուի ցեղասպանություններ առաջ քաշել, այս շաբաթ նա առաջ քաշեց Հայաստանի սամանդրության փոփոխման պահանջը, ով չգիտի, հիշենք, փաստորեն Հայաստանի սամանդրության նախաբանում հղում կա անկախության հռչակագրին 90 թվականի օգոստոսի 23-ին, որտեղ խոսվում է Հայաստանի և Արցախի վերամիավորման մասին, և այդ հռչակագրում նաև կա հայոց ցեղասպանության հարցի հետամուտ լինելը Հայաստանի պետության կողմից, Ալիևը նշել է, որ այդ և սահմանադրությունը և հռչակագիրը պետք է չեղարկվեն, այլապես նա չի ստորագրելու խաղաղության պայմանագիրը։ Հենց այդպես նա նշել է, որ մենք ունենք լեգիտիմ իրավունք պահանջելու դա, որտեվ ունեք դու տարածքային պահանջներ Ադրբեջանին, մենք դա պետքա չեզոքացնենք։ Երկրորդ պահանջը, որ Ալիևը դրել է անցյալ շաբաթ, դա Մինսկի խմբի լուծարման պահանջն է, այսինքն նա առաջարկում է Հայաստանին միանալ Ադրբեջանին և դիմել ԵԱՀԿ-ը, որպեսզի լուծարվի Մինսկի խումբը։ Եթե մենք հիշենք, ինչպես է ստեղծվել Մինսկի խումբը, Մինսկի խումբը չի ստեղծվել Հայաստանի և Ադրբեջանի խնդրանքով։ Մինսկի խումբը ստեղծվել է 11 երկրի ԵԱՀԿ անդամ երկրների միավորմամբ պահանջով, որպեսզի լուծվի Արցախի խնդիրը։ Եվ Մինսկի խումբը ունի գործառույթներ, որը դեռ պետք է իրականացնի, այսինքն Արցախի հարցը չի փակված, քանի կամ Մինսկի խումբը Արցախի հարցը չի փակված։ Հիշեցրու, ովքեր են անդամները, ներողություն, հիշեցրու, ովքեր են այդ Մինսկի… Դե եռանախագահ երկրները դե բոլորը գիտեն, դա Ֆրանսիան, Ամերիկայի միացյալ նահանգներն ու Ռուսաստանն են, այդ Մինսկի խմբում անդամներ են նաև, օրինակ, Թուրքիան Մինսկի խմբի անդամ է, դե Հայաստանը, Ադրբեջանը պարզ է անդամ են, Բելարուսը, Իտալիան Մինսկի խմբի անդամ է,
Եվ նա այսպիսով ուզում է փակել Արցախի միջազգային ճանաչումը, օգտվելով առիթից, որ իշխանության Հայաստանում այսօր ամեն ինչի համաձայն Նիկոլ Փաշինյանն է։ Ուրեմն, երկրորդ պահանջը սա է, որ դիմենք և փակենք այդ հարցը։ Բայց եկեք հասկանանք, տեսեք, որ պահանջները չի դադարում ու չի դադարելու, անգամ եթե Հայաստանը ընդունի այս երկու նոր պահանջը, անգամ երեք պահանջը, ճանաչի Խոջալուի չակերտավոր ցեղասպանությունը, իդեպ, որի մասին խոսել է Մութալիբովը, որ ինչպես է դա կատարվել Խոջալուի դեպքերը, Մութալիբովը ինտերվյու է տվել, հարցազրույցի մեջ նա նշել է, որ դա Ադրբեջանի Նարոդնի ֆրոնտ, որ ազգային ճակատ իրականացրել, դրա մասին, բայց ցավալիորեն տեսեք, մենք հիմա հղում ենք անում Մութալիբովին, չէ՞, որպես Ադրբեջանի նախագահ, որպես հայանպաստ ինչ-որ արտահայտություններ արել։ Դուք պատկերացնում եք Ադրբեջանը մեր այսօրվա վարչապետի ասացները քանի տասնամյակ մեջբերելու է մեզ իդեմ։ Եվ քանի Նիկոլ Փաշինյանի արտահայտություններ նա շարունակաբար օգտագործելու են ի վնաս Հայաստանի։ Տեսեք, մենք ընդամենը մեկ Մութալիբով է հարցազրույց ենք միշտ մեջբերում, բայց հատորներով նրանք մեջբերելու են Փաշինյանի ասացները հայկականության օրակարգերի մասին ի վնաս մեզ։ Սա ես ցավով եմ ասում ուղղակի։ Ալևը չի հրաժարվելու այդ պահանջներից, որովհետև արցախյան գաղտնիք չի, որ ադրբեջանցները միջև անգամ Սովետական Միության 1936 թվին ընդունված սահմանադրությունը կոչվել են թաթարներ։ Ադրբեջանցի ազգ չի եղել Ստալինյան սահմանադրության մեջ, առաջին անգամ նրանք սկսել են կոչվել թաթարներ։ Ադրբեջանցներ են սկսել կոչվել։ Ալթայի երկրամասից էին եկել այդ թաթարներ։ Նրանք ուրեմն կայացման փուլում են։ Այդ ազգը կայացման փուլում է, և այս կոնֆլիկտը օգտագործվում է իշահ այդ ազգի կուր դառնալուն։ Հաղթանակած ազգը արդեն ավելի է համախմբում այդ տարաբնույթ ազգությունները, որ ապրում են այնտեղ, լեզգիներ, թալիշներ, քրդեր, բայց եթե հիշենք, ուրեմն Ադրբեջանը ստեղծվել է հայերի և ադրբեջանցների միավորմամբ որպես պետություն։ Հիմա նրանք ու երկու ավտոնոմ, անգամ Սովետ Միության ժամանակ կար երկու ավտոնոմ կազմավորում, Նախիջևանի ինքնավար հանրապետությունը և Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը, անգամ հայկական երկու ստատուս ունենք մենք այդ երկրի մեջ։ Հիմա եթե Նիկոլ Փաշինյանը և Ալիևը գնում են խորհրդային միության ուրեմն սահմաններին և սահմանազատում անում են 1976 թվի սահմանները, չգիտես ինչու 76 թվի սահմաններով, որովհետև 26 թվին, օրինակ, սահմաններում մենք ունեցել ենք 30,948 քառակուսի կիլոմետր է Հայաստանը եղել։ Հիմա 29,743 է մնացել, այդ 2,200 քառակուսի կիլոմետրը, որ կորել է այս ընթացքում, դա դնենք մի կողմ։ Սա փաստորեն Արցախի հարցը, դա իրենց համար Ալիևի հիմքային հարց է, որը պահում է և նրա իշխանությունը, և նրանց գաղափարախոսությունը, ազգային գաղափարախոսությունը, դա հակահայկականությունն է։ Եթե փլուզվի այդ հարցը, Արցախի հարցը արդեն գոյություն չունենա, Ալիևի դիրքերը շատ-շատ կթուլանան, և նա, ես կարծում եմ, որ խաղաղության պայմանագիր այնուամենայնիվ նա չի ստորագրելու, և այս շարունակաբար պահանջները խոսում են միայն դրա մասին։ Մեկ հարց ունեմ, Արթուր, ներողություն, ընդհատում եմ քեզ։ Ես վերջերս լսեցի, երբ Բագրատ Գարստանյանին, ես չեմ ասում սրբազան, որովհետև մարդը ասում է, որ ինքը սառեցրել է, այսպես ասած, ընդհատել է իր հոգևոր պարտականությունները, դրա համար քաղաքացիական, թեև չգիտեմ, Բագրատ անունն է, իր Օծման անունն է, թե իրական Օծման անունն է, հա, Բագրատ։ Ուրեմն պետք է իմանանք ինչ անունով է ինքը ծնվել, հա, իր ծննդի անունը, մի խոսքով, պարոն Գալստանյանին ասենք,
նրան հարցնում են, ասում են, եթե դուք դառնաք վարչապետ, արդյոք, մենք այս մասին խոսել ենք, արդյոք Հայաստանի ամբողջականության խնդիրը լուծելու եք, որին ես ունեմ, դա կարող եմ հիմա ժամանակ չզբաղեցնենք, բոլորը լսել են դա, որին պատասխանում է, դրա ժամանակը չի։ Այսինքն, սրա մասին են, ուզում եմ, որ մենք չմոռանանք, սա ուղղակի փոքրիկ փակագից, որ մենք չմոռանանք, որ վարչապետի թեկնածու պարոն Գալստանյանը կարծում է, որ Հայաստանի ամբողջականության խնդիրը լուծելու ժամանակը չի, եւ ասում է, բայց ես խոսել եմ, խոսում եմ, հլը խոսելու եմ, հենց իր խոսքերն եմ բառացի կրկնում, բայց դրա ժամանակը չի։ Ես ուզում հասկանալ իսկ առաջնահերթությունը, այսինքն այդ դեպքում ինչի ենք մենք փոխում վարչապետին, եթե այդ խնդիրը առաջնային չի։ Որ խնդրի մասն էր, Լիլիթ, խոսքը։ Տարածքային ամբողջականության։ Ինչի մասին դու հիմա խոսում ես, ուզում եմ խոսքը շարունակես ու չմոռանաս այս իմ… Դե նախ ես շարունակում եմ նրան ասել Բագրատ Սրբազան, ինչու, որովհետև ինքը սարացրել է իր թեմի առաջնորդությունը, Պարուշի թեմի առաջնորդ, նա իր արքեպիսկոպոս ինքը շարունակում է մնալ, դա եկեղեցական… Ուրեմն ես էլ կասեմ Սրբազան։ Որովհետև ոնց որ գիտության մեջ կան, չէ, թեկնածու, գիտության թեկնածու, դոկտոր, ակադեմիկոս, արքեպիսկոպոս այդպիսի կոչում է, որից ինքը չի… Պարզապես, եթե որևէ դոկտոր, պրոֆեսոր, գիտնական դառնում է վարչապետի թեկնածու, նրան այլևս չեն ասում մաթեմատիկական գիտությունների դոկտոր, պրոֆեսոր, ենթադրենք Պողոս Պողոսյան, ասում են վարչապետի թեկնածու Պողոս Պողոսյան, որովհետև դու այլևս չես ներկայանում որպես մասնագետ կամ նեղ մասնագետ։ Տարածքային հարցի վերաբերյալ իսկապես խճճված վիճակ է մեր մոտ հիմա։ Մենք անկախության հռչակագրում մենք հղվել ենք խորհրդային Հայաստանի որպես իրավահաջորդ։ Ադրբեջանը եւ Վրաստանը հղվել են որպես 1918-20 թվականների անկախ Ադրբեջանի եւ Վրաստանի իրավահաջորդ։ Այդ սահմանները, որով մենք մտել ենք խորհրդային միություն, դրանք ազգերի լիգայի կողմից չեն ճանաչված եղել։ Այսինքն մեր սահմանը Թուրքիայի հետ փաստորեն մեր արևմտյան սահմանը հայ-թուրքական որոշվել է Մոսկվայի պայմանագրով, Թուրքիայի եւ Մոսկվայի, Ռուսաստանի միջև այդ մարտի 16-ի հետ պայմանագրով, որը հետո վերահաստատել են Ղարսի պայմանագրով։ Այո։ Այսինքն մեր արևմտյան սահմանը ունի այդպիսի псևդոլեգիտիմություն, որովհետև բռնաճնշման տակ է Հայաստանը ստորագրել այդ սահմանների մասին, ազգերի լիգան ճանաչել է այլ սահմաններ Հայաստանի համար։ Իսկ արևելյան սահմանը Ադրբեջանի հետ ընդհանրապես չի ճանաչված եղել որևիցե ձև, դա ձևավորվել է խորհրդային միության ժամանակ, ու հիմա, երբ որ Փաշինյանը դելիմիտացնում է այդ արևելյան սահմանը Ադրբեջանի հետ, նա օրինականացնում է երբևիցե գոյություն չունեցող սահման Ադրբեջանի հետ։ Այսինքն, սա շատ վտանգավոր քայլ է նրա կողմից, Փաշինյանը փաստորեն լեգիտիմացնում է խորհրդային սահմանը, որը մեր համար անընդունելի է։ Ու երկրորդը, եթե անգամ նա լեգիտիմացնում է խորհրդային սահմանը, ապա թող բարի լինի Փաշինյանը, լեգիտիմացնի նաև Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը խորհրդային, վերականգնի Ադրբեջանի սահմաններում, եւ Նախճեվանի հայկական ինքնավար հանրապետությունը, որի մասին այդ երկու կազմավորումների մասին ոչ Փաշինյանը եւ ոչ Ալիևը չեն խոսում։ Ուրեմն, ի շահ Ադրբեջանի գործել, դա շատ վտանգավոր է, շատ։ Իսկ ինչու են 76 թվականի սահմաններին, դրա մասին էի խոսում, ինչու են իրենք իրենց… Որովհետև այդ թվին, նրանք նպատակ է դրած մաքսիմալ իշա Ադրբեջանի գծել այդ սահմանը, մեր մոտ 1926, 28, 32 թվերի քարտեզներով, եթե անգամ նայում ենք ատլասները խորհրդային հանրապետության, որը հրապարակվել է
ԵՆԿՎԴ-ի կողմից, իսկ ԵՆԿՎԴ-ն դա հենց այնպես քարտեզներ չէին հրապարակել։ Այնտեղ մենք ճունենք անկլավ։ Մենք ճունենք որևիցե տարած այդ Ստավուշի ոչ մի գյուղ իրանք Հայաստանի տարածքում ճունեին։ Այդ 4 գյուղերը Հայաստանի տարածքում են։ Արծվաշենը ունի սահման Հայաստանի հետ, ոչ թե անկլավենա։ Նրանք ընտրել են 76 թվի ամենավատագույն տարբերակը, որը ի վնաս Հայաստանի է, եւ ըստ դրա շարժվում են։ Բայց ասեմ ավելին, նրանք այս վերջի համաձայնագիրը, որ այդ հանձնաժողովը ստորագրեց, Մհեր Գրիգորյանը եւ Շահին Մուստաֆայևը, նրանք ստորագրել են, որ այդ հատվածը կլինի 76 թվի պայմանագրով, բայց մյուս հատվածներում մենք կարող ենք կիրառել այլ քարտեզներ։ Այսինքն, եթե օրինակ 54 թվի քարտեզը այդ օրինակ Սյունիքում հարմար է Ադրբեջանին, կգրառեն 54։ Եթե Գեղարքունիքում հարմար լինի օրինակ 81 թվի քարտեզը, կգիրառեն 81 թվի։ Մենք գիտենք, լրիվ հիմարի տեղ են դրել սրանք, ովքեր այս տղան բարձրագույն կրթություն ունեցող որևիցե բանի մասին գաղափար ունեցող գտել են, այդ գտածո է իրենց համար ուղղակի Փաշինյանը։ Ես երեկ ուրեմն նայում էի լայվերը, թե ադրբեջանցները ու թուրքերը ոնց են պահպանում, իրան պաշտպանում այդ չաթերի մեջ օնլայն։ Մասսայական քարոզա գնում նրանց կողմից, որ նաշ Փաշինյան, նաշ Չիլավեկ եւ այլն։ Հիմա Բագրատ Գալստանյանը, Սրբազանը ասում է, որ սահման այնտեղ է, որտեղ հայ զինվորը կանգնած է։ Չէ՞ այդպես է ասել։ Այո։ Դա նաև խորհրդանական ընդդիմությունն է այդպես ասել, դաշնակցական պատգամավորներն են այդպես ասել։ Այսինքն, սա մի քիչ ավելի ճկուն մոտեցում է, ինձ թվում է, քան ֆիքսել էս եղածը։ Այդպես, սահմանի մասին այդպես։ Ու լավ կլիներ, որ Հայաստանն էլ վերադառնար, օրինակ այդ 18-20 թվի սահմաններին, ոնց որ Վրաստանը եւ Ադրբեջանն են վերադարձել, եւ հրաժարվեին այդ 90 թվի սխալ մոտեցումը, որ ՀԽՍՀ սահման իրավահաջորդն է Հայաստանը։ Ես ժամանակին հրատարակել եմ, խոսել եմ, հետո նաեւ ուղղակի գրելով 18-20 թվականների սահմանադրության տարածքային ամբողջականության եւ սահմանների մասին Հայաստանի կառավարության որոշում, որը նախ որևիցե երկրից ոչինչ չի գողանում, պարզապես վերականգնում է Հայաստանի այն արևելյան Հայաստանի այն մնացորդը, հա, որ ստացել էր ցարական Ռուսաստանից, առնվազն այդքանը։ Այդ ես կարող եմ նորից հրատարակել, բայց ես գիտեմ, որ մարդիկ չեն կարդում, թեև շատ պարզ է գրած, գիտես, Արթուր, բոլորովին ես մեր ժամանակների օրենքների նման չի։ Այնտեղ այնքան պարզեցված է, որ սովորական գյուղացին, բանվորը, բացարձակ կրթություն չստացած մարդը եթե կարդա, հասկանում է, որ այստեղից այստեղ սա գնում է, ստերան, սա այսպեսի, սա այս մարզը այսպես է, ես դա նորից կվերե հրատարակեմ։ Ես դրա մասին շատ էի խոսում մինչև այն պահը, երբ ԱԺԲ, ԲՎՌ այս բաները ինձանից պահանջեցին, չխնդրեցին իրենց իսկույն ուղարկել այդ փաստաթուղթը, իսկ խնդրեմ հրապարակես իրին։ Ես հրապարակել եմ, դա նորից կհրապարակեմ, բայց ես ուզում եմ անպայման նշել, որ այս սահմանադրությունը ընդհանրապես 18-20 թվականների, ես կարծում եմ, որ դա գոյություն ունի հանրային գրադարանում, անպայման գոյություն ունի։ Ուղղակի իրենց խնդրելու եմ, իրենք էլ իրենց հերթին գնան ուսումնասիրեն, որովհետև այդ պայմանագիրը, ամբողջ սահմանադրությունը 60-ականների վերջ, 70-ականների սկզբին, ես մի քիչ նախանձախնդիր եմ, դու ինձ կհասկանաս, բոլորը կհասկանան, հայրս հանրային գրադարանում աշխատելու ժամանակ ձեռագիր, ձեռագրով, ժամանակ ֆոտոկոպիոզներ չկային, ոչինչ չկա։ Արկելված էր ցերեքս։ Չկար։ Եվ չէին էլ տա իրեն, ուրեմն ինքը նստած ձեռագրով ամբողջ սահմանագիրը ձեռագրով արտագրել ու դուրս է հանել։ Ես սա որպես ինչպես ասեմ, ընտանեկան գանձ պահում եմ, բայց իհարկե հրատարակել եմ, առանձնապես արձագանքներ չեմ ստացել, ոչ ոք, ոչ մի լայք, ոչ մի
բութմատը ներքև գոնե, գոնե չհավանեն, որ այդպես է, բայց կարևոր է, որ իմանան, թե ինչ է եղել Հայաստանը 18-20 թվականից։ Դիր, անպայման դիր։ Սա այն ինչ որ նորություններն էր անցյալ շաբաթվա, փաստորեն անցյալ շաբաթ նաև Նիկոլ Փաշինյանը վերջապես երկու շաբաթ անց գնաց աղետի գոթի նորմալ ավոր ժողովուրդ հասական է իրոք Ռուսաստանը առաջարկել էր ինչ-ինչ շատ չնչին օգնություններ ինքը հրաժարվել է ովքեր ինքը արևմտամետ է ինքը հրաժարվել է անգամ այդ օգնությունից ձևական միգուցե օգնությունից ես չգիտեմ բայց եթե դու տենայր այդ աղետի գոտու վիճակը այդ մարդկանց տների վիճակը փողոցների այդ տիղմը այդ ամբողջ քարուքան մարդիկ փողոցներում են մնացել ուրեմն սա գնում է Լիլիթ ուրեմն բեմադրած կանայք ուրեմն շատ լավ հակնված, ինչպես աղետի գոտից չեն, ինչ որ մի 5 հոգի հավաքվել, շնորհակալություն են հայտնում։ Ինքը սպիտակ կոստյումով էր կազմ, սպիտակ բաճկոնով էր, հա։ Փոքրագույն բացգույնի։ Բացգույնի։ Բաճկոնով։ Ու սրանք շնորհակալություն են հայտնում պարոն վարչապետ, պետությունը շատ օգնել, իրանք էլ տիղմի մեջ թաղված։ Ուրեմն պարոն վարչապետը մտնում է տարբեր տներ, տենում է բորբոսնած, պատերը եւ այլն։ Ուրեմն մի պահ ինքը ձեռքը դրեց ուրեմն վարթակին էլեկտրական, ինքն էլ կանգնած է խոնավ գետնին։ Ասում է, իսկ հոսանք կա՞ էս վարթակի մեջ, ես հիմա սպասում եմ, որ հիմա հոսանքը սրան խփելու է ու ինքը տեղն ու տեղը մնալու է, այս ամբողջ շարժման իմաստը արժե զրկվելու է այս սրբազանի շարժման, ու մենք էլ վարչապետ կարող չունենայինք այդ պահին։ Ուրեմն չի էլ հասկանում, որ ինչ վտանգավոր բան անում, խոնավ գետնին կանգնած, ձեռը դրել է հոսանքի վրա, ասում է, Վերջում ուրեմն տեսեք ինչ հիմար որոշման է հանգել այդ այցի ընթացքում, որ բյուջեից կհատուցենք ուրեմն տան նորոգման համար ըստ քառակուսի մետրերի։ Օրինակ մեկը ունի 20 քառակուսի մետր տուն, կստանա ինչ որ գումար անգամ 20, իսկ այն մարդիկ, որ ունեն աս օրինակ 500 քառակուսի մետրանոց դղյակներ, պետությունը կֆինանսավորի դրանց դղյակների նորոգումը 500 անգամ ինչ որ թիվ շատ անիմաստ ուրեմն որոշումներ է այսինքն Արթուր այդ կարևոր չի թե այսինքն ես հասկանում եմ որ այդտեղ այդ մեխանիզմները չկան եւ համակարգը չկա որովհետեւ ես Ֆրանսիայի օրինակը պիտի բերեմ այստեղ էլ են ջրհեղեղներ լինում հաճախ երաշտներ էլ են լինում բան ջրհեղեղի դեպքում ընդհանրապես բոլոր բնակարաններն ու ամեն ինչ արդեն իսկ ապահովագրված են, դու չես կարող ոչ մի իր ունենալ, նույնիսկ եթե վարձով ես ապրում, պետք է ապահովագրես բնակարանդ, որոր տեսակի, չգիտեմ, հրդե, ես իմ, չգիտեմ, հարևանդ կարող է քեզ, չէ, ջուր լցնի գլխիդ եւ այն։ Բայց ոչ միայն քառակուսի մետրն է, այսինքն ոչ թե քառակուսի մետրն է հաշվում, այլ վնասը, որքան վնաս է սկրել, որովհետև դղյակների կրած վնասը, ես վստահ եմ, որ նրանք պատվանդաններ ունեն տակը եւ հետո այդ դղյակը կարող է ընդհանրապես չի վնասվել։ Չէ՞, կամ մի փոքրիկ ինչ որ ծեփը թափել է, բայց 20 քառակուսի մետր ունեցողը կարող է, ես տեսնում եմ, ինչպես են ջրի տակ անցել բոլորովին, այսինքն դու փոխանակ կրած վնասը հատուցես, դու հատուցում ես քառակուսի մետրով ես ոչ մի տրամաբանություն չկա, համաձայն եմ։ Ուղղակի հիացմունքս եմ էլի անընդհատ արտահայտում։ Գիտես, ես հիշեցի դեպքը, երբ որ նորից հյուսիսային շրջանում կարծեմ Վրաստանի այդ ժամանակից ուրեմն հողաթափություն էր եղել ու տակը մնացել էին մեքենա ու մարդկանցով։ Սակաշվիլին այն ժամանակ նախագահն էր Վրաստանի։ Նա առաջարկեց օգնություն, որ ունեն հատուկ տեխնիկա, որը կարող են շատ արագ արձագանքել, քանի որ սահմանակից է։ Այն ժամանակ Սերժ Սարգսյանը հրաժարվեց, ասեց մենք ինքնուրույն կանենք դա ու ուրեմն 8 օր փորում էին այդ մեքենան, որ տակից հանեին։ Սակաշվիլին ասել մենք 1-2 ժամ կանենք, կարող է մարդկանց անգամ փրկեն։ Սրանք ուրեմն 11 օր
այնպիսի տեխնիկա են օգտագործում, որոնդեղ եթե կենթանի մարդ էլ մնար, այդ կովսեր, այդ ծանր, այդ երկաթների տակ աշխատանքի ընթացքում ինքը կվնասվեր այդ մարդը հաստատ, ու տենց էլ եղավ, զոհված վերջը հանեցին։ Հիմա նույնը այս աղետի գոտում է, այսինքն անցյալ անգամ մենք ասեցինք, այն է ինքը լուծարել, որպես կառույց, 280 փրկարար ազատել է աշխատանքից, ու այսպիսի վիճակ է, ուրեմն ոստիկանները ցույց են ցրում Երևանում։ Բարսի փոքիչը։ Ինձ ինչն է ներողությունը, գիտես ինձ ինչն է հետաքրքրում։ Ինձ հետաքրքրում է Հայաստանի ժողովրդի վերաբերմունքը, օրինակ, ենթադրենք, բացառում ենք ջրհեղեղը, ասենք թե, չգիտենք, որ դեբետ կա, չգիտենք, որ կարող է ամբարտակներ կան, որոնք բացել են, ինչպես բացատրեց վեր, ասենք, դա բացառում ենք, այդ ձնհալը, որ հա, որ կարող է ձյունը իջնել, դա էլ ենք բաց, ամեն ինչ բացառում ենք, բայց մենք գիտենք, որ մենք սեյսմիկ գոտի ենք, այսինքն, Հայաստանը որպես այդպիսին, կարծում եմ, որ պետք է փրկարարների նույնիսկ այն պատրաստությունը ունենար, ինչ որ ասենք ունեն ֆրանսացի փրկարարները, որոնք եկան երկրաշարժից։ Այո, մենք բոլորը հիշում ենք։ Հիշում ենք։ Իրանց հատուկ տեխնիկայով, շներով ուստ։ Եվ մեր աչքի առջև մարդկանց բաները, վերջույթները, հա, որոնք հիմնականում արյան շրջանառությունը չհաստելու համար փտախտի դեպքում քանի ոտքու ձեռք կտրվեց, փրկարարները ունեն նաև բժշկական բնականաբար որոշակի, հենց այդպիսի փրկարարական կրթություն և միջոցներ իշկույն ներարկումներ են անում և մարմնի անդամներն են նախ պահպանվում։ Այսինքն փոխանակ այդ ճանապարհով գնալու, մենք բոլորովին վերացնում ենք փրկարարական մեր հիմնարկությունները և ժողովուրդը հանգիստ դա ընդունում է։ Ես խիստ եմ վերաբերում ժողովրդին, Արթուր։ Լիլիթ, ժողովրդի մասին կարող ենք մեղադրել իրոք, բայց արի հասկանանք, ինչու է ժողովրդը այս վիճակում։ Բնական քանի տարի վերցնենք։ Վերջին 250։ Ես 250 վերջի 100-ը արի գոնը վերցնենք, ցեղասպանություն տեսել են, հա՞։ Ինչ որ քանակի ժողովուրդ մահացել է այդ ժամանակ։ Առաջին աշխարհային պատերազմի ժամանակ ես էս վերջերս թիվ լսեցի, որ էլի մոտ 300 000 հայ է կոտորվել առաջին աշխարհային պատերազմում։ Այո։ Երկրորդ համաշխարհային պատերազմում ևս 300 000 հայ։ Դրանք հիմնականում տղամարդիկ են։ Հիմնականում կռվող մասն է, այն հարմարվող, փախնող, թաքնվող մասը ինքը վերապրել են, չէ՞, հիմնականում։ Երկրորդ աշխարհամարտին չեմ կարծում, որովհետև վերջին հաշվով նրանց բոլորին քշեցին տարան, այնտեղ չէր կարող չգնալ սովետական ռեժիմ էր։ Բայց առաջի աշխարհամարտ կամ ցեղասպանությունից դրանք վերապրել են։ Հետո եղավ 37-49 թվականների բռնաճնշումները եղավ, չէ՞, երբ որ Ստալինյան բռնաճնշման այդ համակարգը ում էր թիրախավորում, մտավորականներ, գիտնականներ, ընդդիմադիրներ, ընդդիմացողներ, այսինքն կարծիք ունեցող մարդկանց, իսկ այն անանիմկա գրողները եւ հարևանին դեմ ցուցմունքներ տվողները, դրանք բոլորը վերապրեցին, նույնն էլ գրողները, մեր որ գրողները մնացին, որ գրողները զոհվեցին, հա, այն ժամանակ 30-ական թվականներին։ Զարմենը մնաց, Նայրի Զարյանը մնաց, հա։ Նայրի Զարյանին չխառնես, Նայրի Զարյանի հետ կապված սա ուրիշ պատմություն է, Նայրի Զարյանը անարդարացիորեն զրպարտված գրող է, որ 18-20 թվականներին պայքարել է, կռվել է կարմիր բանակի դեմ, և Նայրի Զարյանի դեմ, սա առանձին հաղորդում ունի հայրս հենց այդ մասին, չէ, Ստեփան Զորյանն էլ առիթություն էր, չէ, հիմնականում Նայրի Զարյանին են կենտրոնացած են, իբրև թե Չարենցին նա է վերացրել, դա բացարձակ զրպարտություն է, բացարձակ, և Նայրի Զարյանի, և իսկ Չարենց առաջադիմական էր,
եւ սկզնական շրջանում նաեւ բոլշևիկյան եւ Նարի Զարյանի ու Չարենցի գրական վեճը, որը նաեւ գիտես երկու տղամարդ այդ պատկերացնում ես, չէ՞, այդ թվականներին եւ գրողներ էսթետիկական եւ գրական խնդիր ունեին, իսկ Նարի Զարյանը Կարմիր բանակի դեմ պայքարած կռված զինվոր էր։ Նա որ երկրի կողմից էր ինքը կռվում։ Հայաստանի ՆԺԴ-ի հետ էր կռվում։ ՆԺԴ-ի հետ է։ Դե տեսեք, այդ հետո եղավ սովետական միության ժամանակ, լավ, անկախ Հայաստանի ժամանակ 1.5 միլիոն արտագաղթ։ Նորից ովքեր արտագաղթեցին։ Ովքերի վիճակ են, ովքեր միտք ունեն, ովքեր կրթություն ունեն, ովքեր կարող են դրսում աշխատել, ովքեր մրցունակ են դրսում։ Մնաց ու տակը մնաց այն, ինչ որ մնաց։ Հիմա ճիշտ է, ճիշտ է, ժամանակ առ ժամանակ ոնց որ ասում են կելնի հայ ազգը մորթված արգանդից, հա, Շիրազն է այդպես։ Սկծմվեն ինչ որ մարդիկ, որոնք որ անհատներ են, այո, բայց դա massական ու ժողովուրդը քանակը մենք տեսնում ենք գնալով տարեստարի 10 տարին մեկ շարժումներ են լինում, ժողովրդի քանակները այդ շարժումների ժամանակ քչանում եւ քչանում է։ Հայաթափություն։ Հայաթափություն է լինում ու բացի դրանից այդ Հայկոմը կոներով, այդ սքեչերով, այդ տափակ սերիալներ, հա, հաղորդումներ։ Ես վերջերս իմացա, որ գոյություն ունի Հոպարի գանձերը վերնագրով սերիա։ Ինձ թվաց դա զավեշտ կատակ է, հետո պարզվեց, որ հա, կա այդպիսի սերիա, Հոպարի գանձերը վերնագրով Հայաստանում։ Ես Լիլիթ չեմ նայում հերոստանգերություն։ Ինձ գրեցին, ինձ ուղակի գրեցին, որ դուք խոսում եք Արթուր Ղազարյանի այդ աշխարհընկալման, ըմբռնման, վերլուծել, ինչ ում հետ եք խոսում, այն մարդկանց, ովքեր նստած նայում են Հոպարի գանձերը սերիալը։ Դրանք երևի չեն գա այդ միտիններին կամ Հայաստանի ինչ-որ հարցերին իրանց չի վերա, չի հետաքրքրի։ Հիմա մյուս բանը, որ ինքա անցած շաբաթ արեց, ուրեմն հեծանիվ սկսեց քշել նորից ԱՄԱ-ի փողոցներում։ Ուրեմն Փաշինյանը առավոտյան զարթնում է ժամը 3:06-ին, երբ որ փողոցներում մեքենա չկա ու քշում է, որ տեսեք, ես ազատ զբոսնում եմ, անվնաս, անվտանգ, ժողովրդին սիրում է, ընդունում է, կողքից ինչ-որ մեքենաներից բարևում են իրեն, այսինքն ինքը ուզում է ցույց տա, որ վայելում է ժողովրդավարություն, բայց եթե դու վայելում ես ժողովրդավարություն, եկեք հենց այսօր հիմա գնանք կառավարության շենքը հրապարակում, որտեղ որ այդ ժամացույցը կա, կենտրոնական, որտեղ դրոշը, այդտեղ ուրեմն առաջի ու երկրորդ հարկերը վանդակաճաղեր է դրել նա ներսից, ուրեմն քանդել է բոլոր պատուաններից ու մեջից սվարկայով արել է վանդակաճաղերը, երկու հարկ, ինքը արդեն վանդակի մեջ ան, ինքը իրան դրել է վանդակի մեջ, վախի առաջի փուլ, երկրորդը այդ վերնիսաժի ու հանրապետության հրապարակի ամբողջ շրջակայքը արդեն մոտարապես 4 տարի պատերազմից հետո օր ու գիշեր ոստիկանների ավտոբուսներով ոստիկանները լցված, ինքը կառավարության մի շենքից մյուս շենք գնալուց առաջ ամբողջ այդ փողոցները փակում են։ Ինչ ժողովրդավարության մասին ես դու խոսում կամ ինչ վայելքի մասին։ Վախում է, շատ-շատ վախենում է։ Երեք, եթե տեսնայեք այդ կառավարության, ուրեմն ազգային ժողովի շենքը մի հատ նկար էին հրապարակել, ես ուրեմն հաշվեցի շարքերը ոստիկանների, 16 շարք ոստիկաներ կանգնած մինչև ազգային ժողով, Դեմիրճյան փողոցում 16 շարք։ Ես նաև սաղավարտավորների տեսա ու ապշեցի, ասի սաղավարտավոր, ինչի՞ եք եկել սաղավարտով, դուք էլ ժողովրդից ինչի՞ց եք վախենում, որ մի հատ ապտակ պիտի ուտեք լավագույն դեպքում։ Լիլիթ, այդքան քանակ եղել է Ռաֆի Հովանեսյանի ընտրությունից հետո, երբ որ կեղծեցին ընտրությունները, ու Ռաֆի Հովանեսյանը այդ գիշերը ուրեմն դեպի Բաղրամյան փողոց լցրել էին էլի նույն ձևի սաղավարտավոր։ Վերջի անգամ Բաղրամյան փողոցի վրա Ռաֆի ընտրությունից հետո այդքան ոստիկան եղել, նույն քանակի։ Այն վախտը Սերժն էր վախելի։ Այդպես իրադարձությունները այս սա էր, նու երեք եղավ միտինգ, եթե հետո առանձին հարցնես, խոսեմ։
ես վերադառնալով, հիմա մենք դրա մասին կխոսենք, վերադառնալով քո ինչ որ ասեցի ժողովրդի մասին, ես համաձայն եմ, բայց արի նաև համաձայն ենք, որ սա բացատրություն է, բայց արդարացում չէ։ Այսինքն մենք բացատրում ենք, թե ինչու է ժողովուրդը վախենում կամ ինչու վճռական չի, բայց ես չեմ կարող արդարացնել, գիտես ինչու, որովհետև մենք այդպես էլ երբեք, դա էլ մի առանձին երկար զրույցի խնդիր է, միակ երկու հանրապետությունները, ես նույնիսկ Ուկրաինային չեմ կարող մտցնել սրա մեջ, որոնք իրոք գնացին, այսինքն որոշեցին ընդունել խաղի կանոնները, բայց թելադրելով իրենց պահանջները, Վրաստանը եւ Չեչենստանն էին, որ 91 թվականից հետո ասացին, որ մենք ուզում ենք անկախ լինել, իսկապես ազատ լինել, մեր երկիրը ունենալ եւ այլն։ 94 թվականից սկսած, երբ Ռուսաստանը հարձակվեց Չեչենստանի վրա, որը Կադիրովյան Չեչենստանը չէր, Ռուսաստանի ենթարկվող չեչենները չէին դրանք, մեզ ներշնչեցին, որ չէ, ռուսները ճիշտ են, որովհետև չեչենները մահմեդական են, ռուսները քրիստոնյա, ոչ մի կապ չունի։ Դուդայևի ժամանակ ինքը։ Դուդայևի ժամանակ։ Ուրիշ բան ասեմ, մի շատ ավելի կարևոր մի խնդիր, երբ խոսում ենք ժողովրդի կորուստների մասին, կրկին պիտի խոսեմ չեչենների մասին ամենայն հարգանքով եւ ակնածանքով, որովհետեւ այո, մեզ եղերն ենք ապրել, մենք ապրել ենք առաջին, հետո դու մոռանում ես նաեւ քաղաքացիական պատերազմը, որովհետեւ կարմիրների, չէ, Հայաստանում նույն քաղաքացիական պատերազմը եղավ։ Ահա, կուլակաթափություն ենք ապրել, ինչպես մնացած բոլոր հանրապետությունները։ Չեչենստանի պարագային, նրանց նաև եւ Ղրիմի թաթարներին, ընդհանրապես աքսորեցին իրենց երկրից։ Ստալինյան աքսորները, այսինքն եթե Հայաստանից աքսորում էին մտավորականությանը կամ գնդակահարում էին մտավորականությանը, Չեչենստանն ու Ղրիմի թաթարները պարզապես ժողովուրդներին աքսորեցին։ Գալադամորը հիշում ես Ուկրաինայի եւ Ղազախստանի եւ այսքան բոլորը ապրել են արհավիրք, աղետներ, բայց ինչ որ մի պահի, գիտես, ոչ թե բավարարվել են բացատրելով իրենց վախը, որ դե մենք այդպես ինչ որ կորուստներ ենք ունեցել եւ այլն, այլ դրանից ոգևորվել են, ոգեշնչվել են։ Ես նույն վիճակը չեմ նկատում, որովհետեւ մեզ տես անընդհատ Բագրատ Սրբազանն էլ է խոսում խաղաղության մասին, որ խաղաղություն չի լինի, եթե սամանա եւ այլն։ Ես հարցնում եմ, ինձ հետաքրքիր է, արդյոք այդ մարդիկ, հայ ժողովուրդը, խոշոր բառ եմ ասում, բայց ասեմ, գաղափար ունի միջազգային բոլոր երկրների, բոլոր ժողովրդների պատմությունից, չեմ կարծում, որովհետեւ չկա մի ժողովուրդ, որ չի ուզում խաղաղ ապրել, լսիր։ Այդպիսի ժողովուրդ, այդպիսի երկիր չկա, որտեղ մարդիկ ուզում են անպայման պատերազմի մեջ լինել, որտեղ պատերազմը ծախս է, կորուստ է, մարդկային կորուստ է, նյութապես դժվարություններ ես ունենում եւ այլն։ Բայց երբ դու անընդհատ վտանգված ես եւ քեզ անընդհատ, գիտես, զսպում են ասելով դաշնակցությունը եւս, ասելով մենք եւ հատկապես դրսի դաշնակցությունը, հատկապես սփյուռքի դաշնակցությունը, ես իրենց հետ գործ ունեմ, քեզ անընդհատ վախեցում են, ասում են, գիտես, դու պիտի Ռուսաստանի հետ մնաս, որով հակառակ դեպքում դու շրջապատված ես մահմեդական, չէ, թշնամական երկրներով, եւ քեզ վտանգ ես բառնում։ Իսրայելի պատմությունը մի կողմ դնենք, Իսրայելը մեզանից լավ հարևաններ չունի, չէ, նայել է շրջապատված թշնամական երկրներով Իսրայելը։ Եթե գանք Ֆրանսային, Արթուր, Ֆրանսայի ողերիմ թշնամիներից մեկը, որը միայն 20-րդ դարում երկու անգամ զավթեց, հասավ Փարիզ, Գերմանիան է։ Մյուս թշնամին Ֆրանսայի, Միացյալ Թագավորությունը Մեծ Բրիտանիան է, 116 տարի պատերազմ է։ Այսինքն այն հանգամանքը, որ թշնամիներով է շրջապատված, նախ պարտադիր չեն, որ այդ թշնամիները լինեն անպայման մահմեդական, եւ անպայման չէ, որ մահմեդական
երկրները լինեն քեզ թշնամի, որովհետև կրկնում եմ Ֆրանսիայի դեպքում Գերմանիան եւ Անգլիան մահմեդական չէին, քրիստոնյա էին։ Բայց 116 տարի Անգլիայի հետ կրվեց, ուզում եմ ասել, որ ժողովրդի մեջ այս պատմական իրականությունը, ճշմարտությունը սովորում է երեխան դպրոցում, բայց սովորում է նաև այն մասին, որ ինքը ազատ լինելու իրավունք ունի։ Կարծեմ մենք մեր ծուլությունը արդարացնում ենք մեր այսպես ծանր ճակատագրով։ Մենք միակ ժողովուրդը չենք, որ ծանր ճակատագիր ենք ունեցել։ Մի քիչ շարունակ, բայց դու երբ որ ասացիր, որ վտանգը սպառնում է Թուրքիայից հայերին եւ այլն բնաջինջը, նույն տարածաշրջանում ինչպես է լինում, որ նույն քրիստոնյա վրացերին այդ նույն Թուրքիան չի ուզում բնաջինջի։ Օրինակ։ Ինչու է միայն հայերին ուզում բնաջինջը, դա ես այդպես էլ չեմ կարողանում հասկանալ։ Ես գիտես ինչու է ուզում բնաջինջել, որովհետեւ սովորաբար առանց գնահատականներ տալու բարոյական, որովհետեւ դրանք փոփոխական հասկացողություն է բարոյականությունը։ Եթե 2000 տարի առաջ բոլորովին էր անբարոյական չէր 12, ասենք 30 տարեկան տղամարդը 12 տարեկան աղջիկ այդ ամուսնանալը, այսօր դա մանկապարտություն է համարվում։ Ուրեմն, եթե բարոյական կողմը մի կողմ դնենք, ընդհանրապես երբ դու տեսնում ես, որ կողքիդ հարևանը ինքը ինչպես ասեմ, ինքը քեզ թույլ է տալիս, որ դու մտնես իր տուն, երեխաներին պղծես, կնոջի իր աչքի առջև բռնաբարես, հետո կտրես մի հատ, այսինքն երբ դու թույլ ես տալիս, ես դրա համար միշտ ասում եմ, խաղաղության, ես չեմ ասում, ավելի իմաստուն մարդիկ են ասել, երբ ուզում ես խաղաղ ապրել, պատրաստվում ես պատերազմի, եւ ես պատերազմի նկատմամբ, այ միայն պատերազմ չլինի, լավ չլինի պատերազմ, բայց Հայաստան էլ չի լինի։ Այսինքն Սրբազանի, ես հասկանում եմ, որ այո, իհարկե հոմարտական չես բանանելու, որ հա գնենք, բայց առանց պատերազմի, այսպես տալով լավ պատերազմ չի, լավ, եկեք Իջևանն էլ ենք տալիս պատերազմ, հետո հասնում ենք Երևանին, իսկ Երևանը տալիս ենք, թե լավ տանք, թե չէ պատերազմ կլինի, վերջին հաշվով կորցնում ես քո ազգային ինքնությունը։ Բայց տալուն էլ ձև կա, օրինակ նայեք, անցյալ տարի, երբ որ Չարաբաստիկ համաձայն հայտարարությամբ նոյեմբերի 9-ի լույս 10-ի Լաչինն էին տալի ու կողքի այդ գյուղերը, որտեղ հայեր էին ապրում, Աղավնու գյուղը եւ այլն, ուրեմն Արցախի պաշտոնյաները այդ ժամանակ թույլ չէին տալի, որ ժողովրդի իր տները դուրս գալուց այրի, ասում են պետք է մենք, ուրեմն պետքա ամբողջապես տները տանք ադրբեջանցներին, հանձնենք այդպես, ուրեմն ժողովրդը չայրեց տները, դուրս եկան, ուրեմն ես հետևում եմ ադրբեջանցների այդ անցուդարձին այդ տարածքներում, նորություններին իրանց, ուրեմն նրանք բերել քանդել են այդ բոլոր տները, որ հայերը թողել են, քանդել են, այսինքն այրեի, չայրեի, միևնույն է նրանք քանդ, ոչ որ, բայց նպատակը սեփական ժողովրդին տենց ճնշելու կամ նվաստացնելու ո՞րն էր, օրինակ այդ Վիտալի Բալասանյանը, Հայկ Խանոմյանը, որ ստիպում են ժողովրդին չայրեն այդ տները, ի՞նչն էր իրանց շահը, ես չեմ կարող հասկանալ։ Իրենք կարող է անձնական շահ ունեին, թե չունեին, չգիտեմ, որովհետև գուցե պետք է շինանյութ տալ ադրբեջանցներին, որովհետև քանդելուց դու իրենք օգտակարում, բայց ուրիշ մի բան ասեմ, անցյալ տարվա նոյեմբերի այդ Լաչինի պատմությունը վերջին հաշվով մենք գիտեինք 20 թվականի դեկտեմբերի, նոյեմբերի 10-ին, չէ՞, արդեն իմացանք, մինչև 20 թվականից մինչև անցյալ տարի 3 տարի անցավ, իսկ այդ պայմանագրի մեջ գրված է այդ Լաչինը հանձնելու մասին, եւ մենք ոչինչ չարեցինք, Արթուր, ոչ Հայաստանի ժողովուրդը, ոչ Արցախցին, թե հետո դրա մեր ոչինչ չանելուց հետո ինչպես կորոշի Վիտալի Բալասանյանը։ Չէ, ինքը հիմա եկել է ցույցին մասնակցում, ա Երևանում,
ուզում են արդեն փրկեն Հայաստանը։ Ոնց նույն մարդիկ, որ չկարողացան նույն բազմամարդ ցույցերը Ղարաբաղում էր։ Հա։ 3-4 անգամ բլոկադայի մեջ նրանք ցույց արեցին այնտեղ, շատ բազմամարդ, շատ։ Հիմա այդ ժողովրդը դուրս են եկել այդ բանից։ Միտինգի ժամանակ կան արցախցիներ էլ կան կանգնած, բայց այդ խեղճերը, որ այնտեղ որևից է բան չեն կարողացել անել, այստեղ այսինքն ինչ որ բան սխալ ենք անում, չէ՞։ Մենք հայերս ինչ որ բան սխալ ենք անում։ Ես ենթադրում եմ, գիտես ինչն ենք սխալ անում, Արթուր, նախ շատ արագ մոռանում ենք։ Իսկ եթե նույնիսկ հիշում ենք կամ մեզ հիշեցնում են, մենք հետևողական չենք մեր ոչ պահանջների, ոչ ինքնագիտակցության, հա, այդ քննիչների, օրինակ ես վերջերս այս օրերին, հա, ամսի 9-ից, մայիսի 9-ից սկսած անընդհատ արձագանքներ կան Հայաստանից, հեռաձայններ, զրույցներ եւ ի՞նչ պիտի լինի, ես չգիտեմ ի՞նչ պիտի լինի, կամ գիտեմ, բայց չեմ ասի, բայց երբ ասում ես ներողություն, բայց դու եթե սրա հետ ես ինչ որ մեկի հետ հույս են կապում, անունները չտամ, ու հիշեցնում ես, ասում ես, հա լսիր, բայց գիտես 20 թվականին, երբ քեզ ես անձամբ ես խոսում էի, ասում էի, որ դուք տեսել եք համաձայնագիրը, սա է, եւ հերթականությամ բոլոր կետերը կատարվելու են, կասկած անգամ չունենաք, գիտես ինչպիսի ատելությամբ էին իմ նկատմամբ, եւ ես, այսինքն, ես իմ անձը չեմ կարևորում, ես միայն ես չեմ եղել, շատ շատերը, ինչպես բացատրեմ, մենք սիրում ենք հավանաբար, հայությունը սիրում է ինքնախաբերությամբ ապրել, եւ դա եւ պատրանքներով, եւ սա անընդհատ մեզ պիտի բերի, այսինքն, տես Վիտալի Բալասանյանը թե ՊՊՑ գունդ մտնելուց հետո ինչպես իրեն պահեց, այսինքն, սա այն քաղաքացիական համազգեստով քաղաքական ոստիկանությանը ծառայող տարերից մեկն է, որը պիտի, որին մենք պիտի անընդհատ հանդիպենք, եւ պիտի ասենք, որ հա, բայց ես անցյալ անգամ ճիշտ այսպես ասեց, բայց հիմա ասում է, որ պիտի, այսինքն, մենք կենսագրություն, քաղաքական կենսագրությամբ չենք հետաքրքրվում մարդկանց, բոլորովին, որևէ մեկի քաղաքական կենսագրությամբ չենք հետաքրքրվում։ Առաջի հաղորդման ժամանակ մենք խոսել ենք դրա մասին, որ 5-10 տարին մեկ է ժողովրդի հիշողությունը ռիսետ արվում։ Ռիսետ արվելուց, բայց վերականգնվում է, չէ՞, որ համացանցը դու ռիսետ ես անում, հա, ռոդեմ առաջ ես անում, ինքը թարմանում է, բայց հիշողությունը չի կորցնում, լսի, դիսկը ջուրի վրա, այդ ծանր դիսկի վրա մնում է, չէ՞։ Այս դեպքում ուրեմն ես սխալ ասեցի, ոչ թե ռիսետ, ֆորմատ են անում ամբողջը, որ չի վերականգնվում, բոլոր տվյալները ջնջվում են, ֆորմատ, զրոյացում։ Նույնիսկ այդ դեպքում հետքեր մնում են, Արթուր, ախր հասկանում ես, մենք ոչ մի բանի հետ համեմատվելու բան, որտեվ նույնիսկ երբ որ ֆորմատ է ստանում, էլի ինչ որ բաներ կարող են մնալ հետք, հետքեր մնում են, այսպես թե այնպես ասենք, թե դա օգտագործում են դրսում ոստիկանական ծառայություններ եւ այլն։ Ես ուզում եմ, մենք դեռ երևի մի 15 րոպե ունենք այս հատվածը ավարտելու համար, ենթադրում եմ, ուզում եմ խոսես երեկվա այն, ես լսեցի, որ 3 պահանջ ունի, պահանջ դրեց 96 ժամ այսօր ազգային ժողովում, հիմա ուզում եմ դրա մասին խոսես, Սրբազանի առաջարկների եւ գործունեության մասին։ Ճիշտ է, ժողովրդի քանակը, որոշ լրատվականներ, հատկապես պրոնիկոլական, հաշվում են ժողովրդի քանակ, բայց ամենևին քանակի մեջ չի հարցը, ճիշտ է, նվազում է, ամսի 9-ից 9-ը, երեք ամսի 9-ին առաջին ցույցը մայիսի 9-ին էր, երեք էլ նույնպես հունիսի 9-ը, մեկ ամսվա մեջ ժողովրդի քանակը մի քիչ նվազել է, բայց միևնույն է շատ է, միևնույն է շատ է ժողովրդի քանակը, այսինքն, այդ ժողովրդը առանց որևիցե բանի, որ այդքան հավաքվում է առաջի կոչով, ուրեմն ինչ որ բան երկրում են չի, ու գիտես ինչն է զարմանալի, որ
իշխանությունները չեն գնում լսելու, հասկանալու, բանավեճեր կազմակերպեն լրատվականներով, եթե նայես հայկական լրատվականները, մենախոսություններ են։ Որևիցե բանավեճ, իշխանություն, ընդդիմություն չկա, որ բախումներ լինի կարծիքների, ելքեր փնտրեն, քննարկեն, շփման գծեր փնտրեն, որ լուծումներ գտնեն ի վերջո, որովհետև ընդհանուր երկրում պարտությունը լինելու է բոլորինս։ Եթե արտագաղթը սկսվի, ճիշտ է, կարող ԿՊԱ-ականները ավելի շուտ նստեն ինքնաթիռներով իրան կնան, մնացած ժողովրդը ոտքով գնա դեպի Վրաստանի սահման, տարբերությունը դա է լինելու։ Բայց եւ նրանք են արտագաղթելու, եւ մենք ենք արտագաղթելու։ Ես չեմ կարծում, որ նրանք արտագաղթելու են, Արթուր։ Գիտես ինչու չեմ կարծում, ընդհատելով քեզ ասեմ։ Նախքին որևէ իշխանական, այսպես ասած, ոչ իշխանությունն ինքը, ոչ իրենք ղեկավարները, ոչ էլ իրենք շոշափուկները չեն արտագաղթել։ Բոլորը հանգիստ կմնան, կապրեն իրենց ունեցվածքով, իսկ ժողովուրդը հնարավոր է որ արտագաղթի։ Իրենք մեկ երկու հոգի կվախենան, կփախնեն, հետո հետ կգան, եւ ինչպես այսօր Լևոն Տեր-Պետրոսյանը Խանջյանի, Աղասի Խանջյանի նախկին դղյակում ապրում է, կշարունակեն ապրել։ Ինչ են արել մինչև այսօր, կամ Քոչարյանի տղաներն են անհանգիստ, Սերժ Սարգսյանի եղբայրներն ու փեսաներն են, Արմեն Աշոտյանին համարում են քաղբանտարկյալ։ Հասկանում ես, իրենց համար ոչինչ չի փոխվելու։ Մենք ինչ որ բարձր կարծիք ունենք իրենց մասին։ Լիլիթ, հա, երեք ուրեմն, որ ասացիր Սերժ Սարգսյանի ընտանի, ուրեմն այդ ցույցից հետո արդարադատության նախարարը այսօրվա Էլի անազգանունս լավ չեմ հիշում, բայց ինքը այդ Սերժի Փեսայի եղբայրն է հարազատ Մինասյան։ Անունը չգիտեմ ոնց։ Ուրեմն ինքը մի հատ ստատուս է հարաբարակել, նկարներն է դրել, ուրեմն Վազգեն Մանուկյան, Բագրատ Սրբազան, Իշխան Սաղաթելյան, այսինքն բոլոր այս շարժումները վերջի տարիներին, որ եղել են 20 թվականից հետո, անուն նկարներ դրել է եւ շարունակել է դրել։ Ծաղրում է ուղղակի այդ շարժումը։ Սերժ Սարգսյանի Փեսայի եղբայրը։ Ընտանիքի անդամ։ Հիմա մենք, հիմա Բագրատ Սրբազանը երեք ցույց է անում, հա՞։ Դիմել է ազգային ժողով։ Ճիշտ է, ցույցը շատ բազմամարդ էր։ Շատ հետաքրքիր մարդիկ կային այնտեղ կանգնած։ Անունները չտամ, բայց շատ հարգարժան մարդիկ էին կանգնած այդ ցույցի ժամանակ։ Արցախցիներ կային, որոնք էլի հավաքվել էին երեք, քաղաքական դեմքեր կային, որ խմբերով էին եկել, խումբ-խումբ կուսակցություններ էին եկել, հրապարակ, ԱԺԲ-ն էր տենց խմբով եկել, դաշնակներն էին խմբով եկել, կային անհատ մարդիկ։ Երեք ներկայացվեց ինչ-որ ծրագիր, տրվեց 96 ժամ ժամանակ, որ ուրեմն ազգային ժողովը մտնում է հրաժարականի հարցով, ընդդիմադիրները դիմում են ազգային ժողով, ուրեմն այնտեղ անվստահություն է հայտնվում Փաշինյանին ու վարչապետի ընտրություն է կատարվում։ Դրա մասին էլ մենք խոսել կրկնվելու ենք, դրանց համար 3 փուլ է պետք անցնել, ուրեմն նախ ստորագրությունները պետք է ներկայացնեն դիմությունը, որ իրեն մի ստորագրություն պակաս է, այդ Իշխան Զաքարյանի ստորագրությունը։ Նախ պետք է այդ Իշխան Զաքարյանը ստորագրի, ես հենց կասկածում եմ, որ ընդդիմադիրներն էլ բոլորը կստորագրեն, այնտեղ անուններ կա, որ ես կարծում եմ, որ դրանք չեն ստորագրելու դրա տակ։ Երկրորդը պետք է ԿՊԱ-ականներից մոտ 18-19 հոգի անցնի, որ կոմ քվեարկի, որպեսզի Նիկոլը դառնա հրաժարված, ու երրորդը պետք է ընտրեն նոր վարչապետ ընտրելուց առաջ պետք է սահմանադրություն փոխեն 2/3-ով, որ Բագրատ Սրբազանը երկխաղացի դառնա վարչապետ։ Մի քիչ անհավատալի բան է, 96 ժամ, լավ, դիցուք դա կատարվում է, ժողովրդի ճնշման ներքո կատարվում է։ Այդ դեպքում
Բագրատ Սրբազանը դառնում է վարչապետ։ Վարչապետ ու ինքը ասում է արդեն մենք կառավարության կազմը գիտենք։ Երեք ցույցի ժամանակ ասեց կառավարության կազմը, հիմա ձեր Այո, շուրջ կանգնած են, ձեր մեջ են այդ մարդիկ կանգնած, նրանք պրոֆեսիոնալներ են, որոնք որ վերկուսակցական, անznազող 24 ժամ պետք է աշխատեն այդ մարդիկ, որ երկիրը այս վիճակից անեն։ Ու ինքը գնաց փաստորեն երթեր ու պիկետներ սկսվեցին Բաղրամյան փողոցում, հիմա էլ այդ պիկետները շարունակվում է։ Ու ասենք, որ այդ ցույցերը փաստորեն ուղեկցվում են նաև Ամերիկայից, Օբրայնն է գալի Երևան, այսօր պետք է նա ժամանի Երևան, մինչև ամսի 12-ը, որպեսզի հանդիպի Օբրայնը նախ այդ խաղության, Ադրբեջանի այդ խաղության պայմանագիրը, որ խթանի ստորագրվի, երկրորդ այդ սահմանազատումն է, ինքը ողջունում, հանդիպելու է կառավարության հետ, հանդիպելու է քաղաքացիական հասարակության հետ։ Իսկ քաղաքացիական հասարակությունը ով է Հայաստանում? Ռուբեն Մեհրաբյան, Ստեփան Սաֆարյան, Տոպիկ Սաֆարյան, ներողություն, Էլով կանդեղ Սակունց, է։ Գիտես, մեր երկիրը որ փոքր է, մասնագետներ կան, որ ասես միայնակ մասնագետներ են ամբողջ Հայաստանում, կարծես թե այլ մասնագետ չկա հայ ուղությամբ, Պեսիկյան կոմիտեի իրավապաշտպան, մի հոգի է 35 տարի, կամ Վանաձորի, չգիտեմ, իրավապաշտպան, էս մյուս հոգին է, ՏՏ անվտանգության մասնագետ, էս մյուս մարդն է, չկան որ ասենք 10, 30, 100 հոգի ինչ-որ ՏՏ մասնագետ, կամ ընտրել են ուրեմն դրանց մեջից, սարքել են ինչ-որ փոքրիկ բոլոր լրատվականներով, բոլոր թերթերով, բոլոր հերոստանկերությունով այդ մարդիկ են հանդես գալու, այս ժողովրդին թվում է, թե այդ մի ՏՏ անվտանգության մասնագետն է, Twitter-ում ինքն է, Facebook-ում ինքն է, YouTube-ում ինքն է, նախագահի աշխատակազմով ինքն է, ու անվտանգությունով ինքն է զբաղվում, բայց եթե նայում ես, պատերազմ է լինում, տոտալ կառավարության կայքերից սկսած ազգային ժողով բոլորը կոտրում են, բոլորի տվյալները անձնագրայինները տանում են, ու սրանք չեն ասում, բա հարգելի ՏՏ անվտանգության մասնագետ, դու ինչով էիր զբաղված այդքան ժամանակ։ Եթե մենք համաձայնում ենք, որ իսկ ես կարող եմ չհամաձայնես ինձ հետ, իսկ ես շատ առարկայական փաստեր ունեմ եւ տրամաբանական նաեւ, որ Հայաստանում փաստորեն 20 թվականից 1920 թվականից հետո Հայաստանը չի ունեցել ինքնուրույն իշխանություն, սովետական իշխանություն է եղել 91 թվականից սկսած, ես անցյալ անգամ մենք խոսել ենք դրա մասին, ուրեմն Ադրբեջանում Էլչի բեյը շահեց, Վրաստանում Գամսախուրջյան շահեց, Հայաստանում շահեց Լևոն Տեր-Պետրոսյանը, Էլչի բեյին եւ Գամսախուրջյանին Չեչենստանում Դուդաևը շահեց, նրանց երեքին էլ, Էլչի բեյ, Դուդաև, Գամսախուրջյան սպանեցին եւ եկան նրանց սովետական անալոգները, Լևոն Տեր-Պետրոսյանը մնաց, մնաց մինչև 98 թվական, սա ինքնին խոսում է այն մասին, որ այն հանրապետությունները, որոնք իսկապես ազգային ազատագրության էին ձգտում, նրանց գլուխները գլխատվեցին, շատ խելացի պետք չի լինել սա ասել, հասկանալու եք։ Հիմա, եթե մենք ելնում ենք այդ տրամաբանությունից, բնականաբար ամեն իշխանություն, որ գալիս է, Սակունց Մակունցները հայտնվել են Լևոն Տեր-Պետրոսյանի շրջանից սկսած, այսինքն սրանք գալիս են իշխանությունը հերթական դրածոն Ռուսաստանի եւ տեղում նշանակում է Սակունցին, Վանաձորի, ինչու 30 հոգի, 10 հոգի չկա որպես խումբ, որովհետեւ է 10 կամ 30 հոգին ունենալու են 10 կամ 30 կարծիք, տեսակետ, նույն երևույթի մասին, եւ կարող է այնպես լինի, որ Սակունցին տրված հանձնարարությունը, որի համար ինքը այդ նշանակումը ստացել է, ու պարզապես հոդս ցնդի, հասկանում ես, ամեն ինչ այնպես են արել, այնպես են հանգույցը քարկապը քցել արել,
որ դու չես կարող, այնտեղ մասնագետ չի կարող մտնել։ Հասկանում ես, երբ որ մարդու դեմքով սապոգով քայլում են, իրավապաշտպան անկախ նրանից, այդ երեխան, ԵՊՀ ուսանողա, թե սլավոնական ուսանողա, թե ֆրանսիական համասարանուզա, ինքը ըմբոստանում է իրավապաշտպանը, անկախ նրա կուսակցական, անկախ նրա հայացքներից։ Մեր մոտ այդ ամեն ինչը, եթե մեր թիմից է այդ կուսակցական, մենք ընդվզում ենք, նրան պաշտպանում ենք, չէ, չենք պաշտպանում։ Ու դրա համար մարդիկ, մենք առաջի օրը հենց մեր առաջի հարցազրույցում դրանից ենք խոսում, գնում են, դառնում են կուսակցության անդամներ, անպաշտպան են ամբողջ այս բանի առաջ, այս մեքենայի։ Ու դու հիմա գալիս ես Օբրայնը հանդիպի քաղաքացիական հասարակության հետ, հանդիպում ես, ինչ անես, մեկ հատ ի՞նչ տարբերությունում հետ ես հանդիպում, նույն մարդիկ, թե իշխանությունում են, թե ընդդիմությունում։ Բայց Օբրայնին ով պիտի ասի դա։ Օբրայնին այդ, գիտես, քեզ մի բան ասեմ, որպեսզի դու հասկանաս, թե ինչու Օբրայնը չկարող իմանալ, որովհետև վերջին հարցով դա բան չի։ 2019 թվականին պետք դու էլ կհիշես, բոլորն էլ հիշում են, Ֆրանսիայում ստեղծվեց դեղին ժիլետավորների, բաճկոնավորների շարժում, որոնց հետ ես ոչ մի գաղափարական կապ չունեի եւ ինձ համար դրանք, այսինքն, ինչպես ասեմ, չէի զորակցում նրանց, հասկանում էի իրենց պահանջները եւ այլն, բայց չէի զորակցում։ Հետաքրքիր մի բան եղավ Ֆրանսիայում, մարդու իրավունքի պաշտպանը, օբուցմենտը, հա, պաշտոնական է, պետական պաշտոնյա է, ինչպես ամենտեղ Հայաստանում էլ, չէ, պետական պաշտոնյա է։ Ես շատ անձնական պատճառով այդ տարի իմ մեծ տղան դիպլոմ ստացավ ֆիլհարմոնիկ ահռելի սրահում մեծ հանդիսավորությամբ, քաղաքագիտական համալսարանի դիպլոմ, եւ այդ քաղաքագիտական համալսարանին դիպլոմ հանձնելիս հայտնվեց Ֆրանսայի պետական պաշտոնյա մարդու իրավունքի պաշտպան, որը իր աշխատավարձը ստանում է պետությունից, քննադատելով իշխանություններին, որոնք ժողովրդի վրա ուղարկեցին ոստիկանություն, եւ ոստիկանությունը կատարեց 3 ուրեմն ֆունկցիա, որի իրավունքը չունի։ Ոստիկանության միակ իրավունքը վնասազերծել վնասակարին։ Ոստիկանությունը Ֆրանսիայում եղավ այդպիսի բան, վնասազերծեց, հետո ոչ, ինչպես այստեղ կոչվում են, ճերմակ, ռետինե փամփուշտով կրակեց, հետո ձերբակա, այսինքն կատարեց 3 ֆունկցիա, որ իր վնասազերծել, դատել եւ իրականացնել, եւ դահիճ, հա, դու 3 ֆունկցիա չես կարող քո վրա վերցնել։ Եվ սա դարձավ չտեսնված, երբ մարդու իրավունքի պաշտպանը պետական պաշտոնյան քննադատում է իշխանությանը։ Հիմա եթե այդ մարդը գա Հայաստան, իր դու չես պատկերացնի, Արթուր, ես 30 տարի էստեղ եմ ապրում, ինձ համար են սրանք անհասկանալի բաներ, մարդիկ, ովքեր Օբրայնը կլինի, չգիտեմ ով կլինի, նրանք չեն պատկերացնում, որ իսկ իրենք նեղ մասնագետներ չեն։ Այսինքն, այն, ինչ մենք պիտի անենք, հա, Մուրադ Փափազյանը փոխանակ գա Հայաստան ու ինձ ձեզ բացատրի, որ լավ կլինի Ռուսաստանին, միանաք, կարծես թե անջատված եք, լավ կլինի, որ այստեղ մտնի, եթե այդ ինքը ասում է, որ ինքը շատ ճանաչված է այստեղ եւ շատ հարգարժան, այդ իր հեղինակությունը օգտագործի այն ֆրանսական այն ինստիտուցիաներին բացատրելով, թե ինչ է իրականում Հայաստանի մեջ տեղի ունենում։ Մեր գործը այս առումով, մենք, այսպես ասած, որպես տարաշխարհի ցնորք եւ ցերոնք, որտեղ մենք նաեւ ցնորք ենք, մենք չկանք, բայց մենք գործ ունենք այստեղ անելու, որ չենք անում։ Ուրեմն, ուզում եմ ասել, որ որպեսզի ինչ որ բան փող, որպեսզի Օբրայնը գա, եւ ասի, գիտեք, չեմ ուզում սակունցին տեսնել, ինձ ցույց տվեք ժողովուրդ։ Եվ ես ուզում եմ թարգմանիչ ենթադրենք Արթուր Ղազարյանին, գիտես անգլերեն մի քիչ, օքեյ, ուրեմն մի քիչ կբացատրես, հասկանում ես ինչ եմ ասում, դրա համար աշխատել է պետք։ Ով գնաց Միացյալ Նահանգներ, ասեցին BVR AJB-ն բան չի գնում, մենք հանդիպում ենք այնտեղ բան քաղաքական գործիչների հետ, ում հետ, եւ ինչ է կբացատրում։ Այ սա չենք անում, Արթուր,
դրա համար այսպեսի վիճակում ենք մենք։ Ուզում ես հիմա մենք ընդհատենք եւ մեր զրույցը վերսկսենք, որպեսզի ժամանակը Այո։ Շնորհակալ